Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հուլիսի 7-ի համար, բոլոր տարվա ծնված նշանների համար։ Տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու այս օրը։ Գնայինք առնետների։ Ինչ է սպասվում առնետներին հուլիսի 7-ին։ Հարգելի առնետներ, օրը ձեր ձեռքում է հատկապես գումարը ծախսելու հարցում։ Նաև դա չպայր կան օրվա ընթացքում, նաև կցանկանաք պարկել հանգստանալ և ոմանց համար դա նաև ինտիմ հարաբերություններ է, սեղանի շուրջ եք նստելու, ինչ-որ բան ձեզ կարող է տխրեցնել կամ հիասթափեցնել այդ օրը և գումար կծախսեք, գումար կստանաք այստեղ, աշխատանքի հետ է կապված, ինչ-որ մի բան կտակ, երևի անում եք, վերջացնում եք, ոնց որ պատվեր ավելի շատ սա լինի, տալիս եք, հավանում է հաճախորդը և գումար է վճարում ձեզ այստեղ։ Նաև դա կարող է լինել աշխատանքից հեռացում, բայց ձեր կամոք է սա, դուք եք հեռանում, դուք էլ չեք ուզում աշխատել այդտեղ և հեռանում եք և ձեր գումարը վճարում են հեռանալուց առաջ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հուլիսի 7-ին։
Հարգելի ցուլեր, սա տարվա ծնված ցուլերին է միայն վերաբերվում, այդ օրը ձեր ցանկությունները կիրականանան եւ դրա հետ կապված միգուցե առիթ եք անում, կամ ուզում եք գնալ առիթ եւ ձեզ հրավիրում են, եւ հա դա այդպես, դա այդ եք ուզում, որ գնայիք ուրախանայիք։ Դա չպայր կամ բայց օրվա ընթացքում, մյուս կողմից էլ ուրախ եք, տրամադրությունը բարձր է, էներգիա լի եք լինելու, հանկարծակի լուր կլսեք, եւ որովհետեւ իրադարձություններ ունեք, որոնք որ ձեզ հետ կատարվեն յուրաքանչյուր ամիս, այդ օրը եւս կկատարվեն, կամ նոր է սկսվում ամեն ամսվա ցիկլ, կամ ավարտվում է դա, կամ նաեւ կարող է ավարտվել վերջին 1 ամսվա ցիկլը։ Չի բացառվում նաեւ, որ 1 ամսվա ինչ որ գործ եք վերցնում։ Ոնց որ պետք է 1 ամիս աշխատեք այդ գործի վրա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վագրերին։ Ինչ է սպասվում վագրերին հուլիսի 7-ին։ Հարգելի վագրեր, այդ օրը ձեզ սերկ խոստովանեն կամ դուք սերկ խոստովանեք, կարող սիրահարվել, նաև ինչ որ հարցեր լինեն, որ սիրված զգաք ձեզ, տեղեկատվություն կստանաք, ոչ մարդկանց հետ նամակագրական կապի մեջ կլինեք այդ օրը, նաև փաստաթղթեր կամ կստանաք, կամ նաև կուղարկեք, ինչ-որ մեկից հիասթափություն այստեղ կամ ինչ-որ բանից, նաև տխրությունը։ Յուրաքանչյուր քայլ անելուց առաջ երկար մտածեք, մի շտապեք, ոչ մի հարցում արագ ինչ-որ որոշում կայացնել կամ արագ լուծում տալ։ Եվ այդ օրը հյուրեր կունենաք կամ դուք կգնաք հյուր։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք նապաստակներին։ Ինչ է սպասվում նապաստակներին հուլիսի 7-ին։ Միկրոպը նոր մոմ բերեմ։
Հարգելի նապաստակներ, այդ օրը ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը կամ կարող եք այցելել նման կենտրոն, հանդիպում, շփում կունենաք ձեր ընկերոջ հետ, նաև հավատարիմ, մտերիմ մարդու հետ, հյուր կգնաք կամ ինքը հյուր կգա, ունեք գործնական հանդիպում կամ գործնական խոսակցություն, բայց այստեղ ուշադիր եղեք, որովհետև սուտ էլ կա։ Ինչ-որ բան եք պայմանավորվում, բայց դա ռեալ չէ։ Դեմա այստեղ ուշադիր եղեք։ Եվ սեղանի շուրջ եք նստելու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վիշապների։ Ինչ է սպասվում վիշապներին հուլիսի 7-ին։ Հարգելի վիշապներ, այդ օրը ինչ-որ մեկից կամ ինչ-որ բանից բաժանում է, սա, ինչ-որ բանից կարող եք հեռանալ, ինչ-որ մեկից կարող եք հեռանալ, ինչ-որ բան տաղալի է ձեզանից հեռացնել, հանկարծակի լուր կլսեք այդ օրը, օձեր կան նախանձ մարդիկ, չար մարդիկ, ովքեր որ ձեր կողքը կլինեն այդ օրը, նաև սեղանի շուրջ եք նստելու, այդտեղ հրավերք ունեք առիթին կամ դուք եք մարդկանց հրավիրել ձեր տուն եւ սեղանի շուրջ եք նստում, նաև հակառակը, ձեզ են հրավիրել եւ գնում եք սեղանի շուրջ եք նստում եւ ունեք թաքուն գործողություններ կամ թաքուն սիրավեպ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք օձերին։ Ինչ է սպասվում օձերին հուլիսի 7-ին։
Հարգելի օձեր, այդ օրը գաղտնիք է բացահայտվելու, նաև սեղանի շուրջ նստած ձեզ շատ երջանիկ եք զգալու, միգուցե ձեր սիրելի մարդկանց հետ եք սեղանի շուրջ նստում, այստեղ պետք է ուշադրություն դարձնել տանը հիվանդ մարդ կա, հնարավոր է այդտեղ սեղանի շուրջ եթե տանն եք նստում, ուշադիր եղեք, ինչ եք ուտում, ինչ եք խմում, ամենայն դեպս այստեղ տանը կամ մարդը չի կարող գնալ առիթի մնում է տանը եւ կամ պետք է խնամի վայցը մեկին, ով որ հիվանդ է, կամ այստեղ խմելու, ուտելու ժամանակ ինչ-որ մի բան այնպես չէ, որտեղ նաեւ դա առիթն է, կամ օրինակ կարող եք տուն մաքրել, բորկանել, քրտնել եւ հիվանդանալ, դա եւս այստեղ կա։ Եվ գործնական հանդիպում ունեք կամ գործնական խոսակցություն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձերի։ Ինչ է սպասվում ձիերին հուլիսի 7-ին։ Հարգելի ձիեր, այդ օրը հրավերք ունեք որևիցե առիթի, կամ դուք մարդկանց կհրավիրեք ձեր առիթին։ Նաև հանկարծակի լուր եք լսելու, ոմանք ունեն սիրային ժամադրություն, ոմանք ունեն պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ, ում հետ կհանդիպեք, կխոսեք, նաև հյուրեր կամ դուք եք գնալու կամ ձեր տուն կգան, եւ ոչ է ինչ-որ մի բան եք ձեր ձեռքից բաց թողնելու, ոչ է հնարավորություն, ուշադիր եղեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այծերին։ Ինչ է սպասվում այծերին հուլիսի 7-ին։
Հարգելի այծեր, նաև ոչխարներ է կոչվում, այդ օրը հույսով լցված եք, կամ հույսներ դել եք ինչ-որ մեկի վրա կամ ինչ-որ բանի վրա, հանկարծակի լուր կլսեք, հյուրեր կընդունեք կամ դուք կգնաք հյուր, նաև ինչ-որ մեկից կողակ բաժանվել, հեռանալ, կամ ինչ-որ բանից կողակ հեռանալ, բաժանվել, ուշադրություն դարձրեք այդ օրը նաև ձեր առողջությանը կամ կայցելեք նման կենտրոն, ուծե երեխաներին եք տանում, Այդտեղ ոմանց մոտ հղիություն է, ծննդաբերություն, ընտանեկան կյանքն եք, զբաղվեք ընտանիքով, նաև գուցե առիթ է երեխայի կամ ձեր երեխայի կամ պետք է գնաք առիթի, հուզվում եք բավականին շատ, արտասվում եք, միգուցե այդ բաժանումից է, հեռացումից է, միգուցե ձեր երեխաներն էին եկել և հիմա գնում են, կարող է եկել էին հանգստանալու, հիմա գնում են, դե համար հուզվում եք և այդպես հրաժեշտ եք տալիս։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կապիկների։ Ինչ է սպասվում կապիկներին հուլիսի 7-ին։ Հարգելի կապիկներ, այդ օրը կամ շուտ եք արթնանալու, կամ երկար կքնեք, կմնաք քնած, ոմանց համար նաև ինտիմ հարաբերություններ է։ Այստեղ ուրեմն երեխաների հետ կապված սեղանի շուրջ եք նստելու, նավրը երեխաներն են գալիս, թոռներն են գալիս, իրանց հետ եք սեղանի շուրջ նստում, միգուցե առիթ է, դրա համար եք նստում սեղանի շուրջ, կամ ընտանիքով հավաքվում եք, վերջապես միգուցե ամեն մեկը աշխատանքի է լինում և հարմար չէր իրար հետ սեղանի շուրջ նստել։ Իսկ հիմա բոլորով հավաքվում եք, սեղանի շուրջ եք նստում, այդպես կամ հղիությունը, ծննդաբերությունը դա եք նշում։ Ոմանք ունեն թաքուն սիրավեպ, ոմանք թաքուն գործողություններ, տատանվում եք, ծանոթ հետև եք անում, ինչ-որ հարցեր, որոնք ձեզ տանջում են, ընտրության առջև կանգնած կլինեք, և օձեր կան բամբասանք, չար լեզուներ, չար մարդիկ։ Գուցե իրենց հետ եք կապված, տատանվում եք, թե ինչպես իրենց հարցերը լուծեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կարգաղարների։ Ինչ է սպասվում աքաղներին հուլիսի 7-ին։
Հարգելի ակաղներ, բավական իրադարձություններ ունեք։ Այդ օրը գործնական հանդիպում կամ գործնական խոսակցություն ունեք։ Այստեղ գաղտնիք է բացահայտվում, հուզվում եք, միգուցե արտասվում եք եւ նաեւ յուրաքանչյուր քայլ անելուց առաջ երկար մտածեք, միշտապեք։ Որևիցե իրադարձություններ ունեք, որոնք որ անում եք յուրաքանչյուր ամիս, այդ օրը եւս կանեք։ Նաև միգուցե ինչ-որ բան է սկսվում ձեզ մոտ ամեն ամսվա ցիկլ կամ ավարտվում է այդ ցիկլը կամ վերջին մեկ ամսվա ինչ-որ ցիկլ է ավարտվում։ Նաև դա կարող է լինել մեկ ամսվա ինչ-որ բան է սկսվում, որ դուք անելու եք մեկ ամիս։ Այստեղ կարողանում եք հաղթահարել ցավը, եթե այստեղ ինչ-որ մի բաներ ձեզ ցավեցնում, ապա կարողանում եք հաղթահարել, հաջողություն կունենաք թեկուզ ցավի միջոցով, ցավի գնով, մեծ հաջողություն կունենաք եւ տան հետ կապված յուրաքանչյուր գործեր կանեք, կավարտեք, կվերջացնեք։ Ինչ-որ բաներ են մնացել, միգուցե առիթ է, միգուցե մեկ այլ հարց է, կանեք, կավարտեք, կվերջացնեք եւ հյուրեր ունեք կամ դուք կգնաք հյուր։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք շների։ Ինչ է սպասվում շներին հուլիսի 7-ին։ Հարգելի շներ, այդ օրը ինչ-որ բան է ձեզ երջանկացնելու։ Նաև ժամ եք պայմանավորվել ու շատ եղեք, որ չուշանաք, կամ հենց այդ օրը ժամ կպայմանավորվեք ինչ-որ մեկի հետ։ Ոմանց սեր կխոստովանեն կամ դուք սեր կխոստովանեք, նաև ինչ-որ բան տեղի կունենա, որ ձեզ սիրված կզգա կամ ձեր սիրելի մարդկանց հետ եք հանդիպելու այդտեղ։ Հաջողություն ունեք յուրաքանչյուր գործերում, հանդիպում շփում ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ կամ դա նաև խոսում է հավատարմության մասին եւ սիրային առումով եւ ուղղակի այդ օրում այդ որ կլինեք եւ այստեղ տատանվում եք ստի հետ կապված ոնց որ մտածում եք սուտ է արդյոք թե ոչ այդպես ինչ որ մի բան է որ ձեզ տանջում է կամ ընտրության առջև եք կանգնած բայց ելի ինչ որ սուտ կա այդտեղ հա դա ոնց որ կասկածում եք այստեղ ավելի շատ այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խոզերին, վարազներին։ Ինչ է սպասվում վարազներին հուլիսի 7-ին։
Հարգելի վարազներ, խոզեր, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ, այստեղ նաև ընկերն է ցույց տալիս, ընկերոջ հետ, նաև հեռախոսազանգ, միգուցե զանգահարում եք, ոչ թե հանդիպում եք, կամ այստեղ տարբեր մարդիկ են, կամ ցույց է տալիս հավատարմությունը ձեր նկատմամբ։ Օրվա ընթացքում ոմանք կպարկեն հանգստանալու, ոմանց մոտ ինտիմ հարաբերություններ է դա, եւ ճանապարհ եք գնալու, կամ ինչ-որ մարդիկ կգան ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օրը մաղթում։